Անվտանգային համակարգի փոփոխություն են կարծես թե այսօրվա իշխանությունները փորձում անել եւ բայց ինչպես նշեց պարոն Խաչատրյանը, կամ դա պետք է կտրուկ լինի, կամ էլ ըստ էության այստեղ հաջողելու որևէ շանս չես ունենում։ Եվ մենք տեսնում ենք նաև Ռուսաստանի հետ այսօրվա իշխանությունների հարաբերությունների լարվածություն, արդյունքում մի քանի անգամ Ռուսաստանից բաց տեքստով ստացել ենք նախազգուշացում։ Հիմա այս իրավիճակում, հա, երբ մի կողմից մեր ռազմավարական գործընկերն է նախազգուշացնում, մյուս կողմից այլ նոր ռազմավարական ըստ էության գործընկերի հնարավորություն կարծես թե չկա, ինչ կարող ենք այս պարագայում մենք անել։ Բարև ձեզ, շնորհակալություն։ Եթե նկատեցիք, առաջին անգամ Ռուսաստանի մասին փորձում եմ ցույց տալիս մի բան, որ Ռուսաստանի ազդեցությունը իրոք տարածաշրջանում հարավային Կովկասի նվազել է։ Այսինքն այս իշխանության վերաբերմունքը Ռուսաստանի նկատմամբ նաև իր խորքում ստորության, երախտամոռության երանգումի օգտվել դաշնակցի, գոնե երկու դար բարեկամության համատեղության պատրող, ահա այդ ժողովրդի կամ այդ պետության նեղ վիճակից։ Մեր տարածաշրջանի ապագան, դուք վերնագրում ասում եք, թե ուր է գնում հարավային Կովկասը։ Թույլ տվեք փոքրիկ ուղղում կատարել և ասել, ուր են տանում հարավային Կովկասը։ Ուր են տանում այդ մեծ պետությունները, որովհետև այս երեք պետությունը, Հայաստան, Վրաստան, Ադրբեջան, իր բոլոր պարամետրերով մի քանի կարգ զիջում է Թուրքիա, Ռուսաստան, Իրան, այդ 3+3-ի մեծ խոշոր խաղացողներին ամեն ինչով։ Եվ եկեք խոստովանենք և անպայման փորձենք այսպես ողբերգականության և դատապարտվածության տպավություն չթողնել վերջում, որպեսզի մեզ լսող 3 միլիոն վարչապետները այդուհանդերձ լույս տեսնեն։ Ուրեմն եկեք խոստովանենք, որ այդ 3 հարավկովկասյան պետություններից ամենաթույլը մենք ենք։ Օբյեկտիվորեն տարածք, բնակչություն, տնտեսություն, հաղորդակցության ուղիներ, բնական պաշարներ, այս ամենը, ամեն ինչից բացի, ամեն ինչին պատերազմի արդյունքում ավելացավ նաև կոտրված պատերազմում պարտվածության հանգամանքը, որը հոգեբանորեն ազդում է, բայց ոչ միայն հասարակության վրա է ազդում, այլև իշխողների։ Իշխողները, ես նկատում եմ և կարծես չեն էլ թաքցնում, իրենք իրեն շրջանակում ելնում են նրանից, որ մենք պարտված ենք և այն ինչ անում ենք, նպատակը նոր պատերազմ կանխելն է և նոր կորուստներից ուրեմն մեզ վանելն է։ Ես համոզված եմ, որ սա ամենավտանգավոր ճանապարհն է և սա ամենաարագ ձևով է մոտեցնում մեզ նոր աղետների։ Ռուսաստանի մասով երկու դիտարկում, ես չգիտեմ դա անգրագիտություն է, դա կենսափորձի պակաս, թե հատուկ հանձնարարություն կամ բոլորը միասին, իհարկե Ռուսաստանից մեր սպասելիքները շատ մեծ են, բայց երբեմն ես ինձ բռնացնում եմ նրան, որ ինքս էլ ունենալով այդ մեծ սպասելիքները Ռուսաստանից, ես ակամա ընդունում եմ, որ մենք պետք է Ռուսաստանի հետ նույն պետության կազմում լինենք, որովհետև այն ամենը, ինչ մենք ուզում ենք Ռուսաստանից, կարող ենք ուզել, եթե մենք նույն պետության կազմում ենք, բայց մենք նույն պետության կազմում չենք, մենք տարբեր պետություններ ենք, ունենք դաշնակցային հարաբերություններ։ Թուրքիան մեզ օրինակը տալիս է, թե ինչպես կարելի է Ռուսաստանի հետ աշխատել և առհասարակ ինչպես կարելի է կոնֆլիկտների կամ հնարավոր խնդիրների դեպքում աշխատել։ Թուրքիան և Ռուսաստանը նրբորեն իրականացրեցին անհամաձայնությունները համաձայնեցնելու ուղեգիցը, համաձայնեցնել բոլոր այն կետերը, որտեղ կա անհամաձայնություն, և այսօր Ռուսաստանը
Թուրքիայից կարողացել է փոկել այսպիսի դիրքորոշում։ Նա Թուրքիան պրո ուկրաինական դիրքորոշում ունի, ուկրաինացիներին համակրում է, բայց ընդգծված հակառուսական դիրքորոշում չունի։ Մենք ուզում ենք Եվրոպայի հետ մերձենալ, վերադառնում եմ այս իշխանության քաղաքականության, բայց դա ամենևին ինչի՞ նշանակում, որ պետք է դու ոչնչացնես գոյություն ունեցող անվտանգության համակարգը, հապկը, պարզ է։ Մենք Ռուսաստանի հետ կարող ենք գնալ այդ ճանապարհով, որ մենք, օրինակ, հենց հապկի հետ սկանդալը, որ լավ, մենք հապկից չենք պահանջում դատապարտող ռեզոլյուցիա, բանաձև, բայց մենք ձեզանից պահանջում ենք ռազմական աջակցություն, ասենք թե, օրինակ, կամ նույն Եվրոպայի հետ աշխատելիս, մերձենալիս, այո, մենք փորձում ենք ինչ-ինչ ինստիտուցիոնալ բարեփոխումների, նաև սպասվող ներդրումների հարցում ձեզ հետ համագործակցել, բայց դուք մեր առջև մի դրեք Ռուսաստանի հետ կապերը խզելու պայման, պարզ է, բոլոր պետությունները, նույն Ռուսաստանը, դուք տեսեք, թե քանի միջազգային և տարածաշրջանային կազմակերպությունների անդամ է, բայց դրանցից ոչ մեկը մյուսին, հաջորդին չհամընկնելով, երբեք չի դրվել նախորդը մերժելու, բացասելու այդպիսի մի պայման, դա շատ պրիմիտիվիզմի մասին է խոսում այս իշխանության։ Հետաբար, քանի դեռ իրենք իշխանության են, իսկ կարծես թե հենց գոնե այսօր իշխանության են, մեր խոսքը ինչքան էլ ասենք, որ մենք դնում ենք իշխանափոխության պահանջ, որ դա օրախնդիր է, այդուհանդերձ ինչ-որ բաներ գոնե այսօր պետք է նրանց հղենք, և նաև մեր ժողովրդի միջոցով, օրինակ, շատ չվստահել խաղաղության այն պայմանագրին, որը մեզ պարտադրվում, որում պարտադրվում է բոլոր կողմերի, և Թիֆլիսում նստած, ուրեմն Եվրամիության ներկայացուցիչը, և Միացյալ Նահանգների արտգործնախարարությունը, պետ դեպարտամենտն է այդ մասին ասում, կարծես թե դարձել է մի պանացեա, մի համադարման, այ հեսա հայերն ու ադրբեջանցիները մի պայմանագիր կկնքեն և ամեն ինչ կլուծվի, դա խաբեություն է, և դա այնքան ակնհայտ խաբեություն է, որ այս իշխանություններն են նկատել և պահանջում են միջազգային երաշխիքներ, հրաշալի է, բայց եթե դու հույսը դնում ես միջազգային երաշխիքների վրա, ինչու ես ոչնչացնում քո իրական երաշխավորներից մեկի աջակցությունը, Ռուսաստանի աջակցությունը, սա է խնդիրը։ Թուրքիայի մասով շատ արագ և շատ հարգված պարոն Գեղամյանի թուրքագետի խոսքից հետո որևէ ասելու, լրացնելու ոչինչ չկա, ես պարզապես ուզում եմ ասել, որ թուրքերը հմտորեն զբաղված են վերջին մեկ տարուց մի քիչ ավելի երկար, երկու տարվա շրջանում ռուսական նավթը վերամշակելով և աշխարհին վաճառելով, արդեն 2 միլիարդ դոլարի շահույթ ստացել են, Միացյալ Նահանգները արտահանվում ռուսական վերամշակված, նավթի վերամշակումից առաջացած ավիոկերոսին, ուրեմն 2 տարիների, 21 թվականի և 22 թվականի տվյալների համադրումը ցույց է տալիս, որ 24,000 տոննայից արտահանումը դարձել է 1,100,000 տոննա, 50 անգամ ավելացել է, մի քիչ համեստ էր թվերը Մեծ Բրիտանիայի դեպքում, 6 անգամ է ավելացել, շատ ավելի համեստ է Գերմանիայի դեպքում, ուրեմն 200,000 տոննա են արտահանում, 2 անգամ է ավելացել։ Թուրքիան կարողանում է մեզ ցույց տալ, թե ինչպես պետք է պետություն ստեղծել, պետություն կառուցել, պետություն ամրապնդել, ավելի մեծ օգուտ նրանք մեզ չէին կարող տալ, նույնը և Ադրբեջանն է մեզ ցույց տալիս, այսօր մենք մինչև հաղորդումը սկսելը ես հաղորդում Իկին Վարդանյան գրեթե ամենօրյա ռեժիմով Ադրբեջանում հարավկովկասյան քննարկումներ են կատարվում, գրեթե ամենօրյա ռեժիմով, և նրանք խոսում են հետևյալ ձևով, որ մեր առաջնորդը Ալիևը,
իր օգնության ձեռքն է մեկնում Հայաստանին։ Այստեղ պետք է կարողանալ պաշտպանական լուրջ շերտեր ստեղծել, որպեսզի կորուստների այս շղթան կոտրվի։ Եվ այդ խնդիրը, որի մասին ես ասացի, պահանջում է ճկունություն։ Ես կարծում եմ, որ չպետք է հակադրել անվտանգության համակարգերը իրար, դրանք պետք է փոխլրացման սկզբունքով անպայման առաջ տանել և պետք է լինել շատ ճկուն, շատ ճկուն։ Հակառակ դեպքում կարող է Հարավային Կովկասը կմնա իր տեղում, բայց Հայաստանը չլինի։ Հայաստանը չլինի իր անկախ պետական համակարգում, եւ ասենք Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև այս սահմանագիծը Հայաստանի վրայով գծվի։ Մի մասը մնա ապագա Միացյալ կամ ավելի մեծացած վրացական պետության տարածքում, իսկ մյուս մասը արդեն Միացյալ թուրք-ադրբեջանական պետության տարածքում։ Մենք պետք է կարողանանք այս վերջին կտորը, որ պատմականորեն մեզ են ժառանգել մեր առաջին հանրապետության առաջնորդները, խորհրդային Հայաստանի առաջնորդները, պետք է պահպանենք և կարողանանք առաջ տանել։ Ինչ վերաբերում է անվտանգության տեսակետից, Արման Աբովյան շատ հստակ ներկայացրեց, երևի դա չէր ուզում, բայց այդպես ստացվեց, Իրանը մեզ համար չի կարող լինել անվտանգության երաշխավորը, բացի բարոյական աջակցությունից։ Մենք Իրանի հետ ոչ մի ռազմաքաղաքական լուրջ դաշնագիր չունենք։ Իրանի խնդիրը իր անվտանգությունը պահպանելն է, այլ բան է, որ ինքը խուսափելով հարվածներից կարող է մեզ համար գոնե նոր կոնֆլիկտի զոնա չստեղծել մեր սահմաններին մոտ։ Այսպիսով, վիճակը այնքան էլ ողբերգական չէ, այնքան էլ դատապարտված չենք, մենք ունենք շատ խելացի ժողովուրդ, մենք ունենք շատ լավ երիտասարդություն, մենք ունենք գիտական, ակադեմիական մեծ ուժ, պետք է պարզապես այս ամեն ինչը գործի դնել և ցույց տալ ճանապարհը, իսկ ճանապարհը, քանի որ մենք փոքր ենք և ահապարտությունից նոր ենք դուրս եկել, առաջին բանը, որ կարող եմ, եթե ինձ ասեին, ինչ եք դուք երաշխավորում, ապա դաշնակիցների հետ աշխատել, գրագետ, խելացի, երբեք նրանց չվանել, փորձել հասկանալ նրանց շահը և նրանց հետ այդ դաշնակցային հարաբերություններում առաջ տանել մեր շահը։ Շնորհակալություն։